Լոռու մարզի կաթնախ Գյուրգյուղի դպրոցում ուսուցչի թափուր աշխատատեղերը երկար ժամանակ է չեն լրացվում։ Դպրոցի տնօրեն Աննա Մակարյանի խոսքով 2012 թվականից պարբերաբար մրցույթներ են հայտարարվում, սակայն քիմիայի ուսուցիչ այդպես էլ չի դիմում։ Արդեն 2 տարի է թափուր են նաև ռուսաց լեզու, մաթեմատիկա, պատմություն, ֆիզկուլտուրա առարկաների ուսուցիչները եւ դասվարի տեղերը։ Ծայրահեղ դեպքում այդ ժամերը, թափուր ժամերը հատկացվում է մեր տեղացի, բայց մանկավարժներ 40 տարվա, 30 տարվա, որ արդեն թոշակառուներ են, այլ կերպ հնարավոր էլ չի, թոշակառուներն են պարապում։ Լոռու մարզի դպրոցներում շուրջ 200 ուսուցչի կարիք կա։ Նախորդ ամիս վարչապետ Կարեն Կարապետյանը Վանաձոր կատարած աշխատանքային այցի ընթացքում խորհուրդ տվեց Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայադյանին քայլեր ձեռնարկել՝ համոզել ուսուցիչներին աշխատել գյուղերում։ Մինա Սայադյանից փորձեցինք ճշտել, թե այս մեկ ամսվա ընթացքում ինչ քայլեր են ձեռնարկվել մարզում ուսուցիչների թափուր աշխատատեղերը լրացնելու համար։ Սայադյանն ասում է, թե մեկ ամիսը բավական կարճ ժամանակ է հաջողություններ արձանագրելու համար, միևնույն ժամանակ շեշտում է, ուսուցիչները պարզապես չեն ցանկանում գյուղերում աշխատել։ Եթե ռեալ դրամաբանությունից ենք ելնում, եթե Վանաձոր կան ամուսիններ, որ երկուսն են մասնագետ, եթե ամուսիններ են, մասնագետներ են և աշխատանք չունեն, ուղղակի պետք է ինչ-որտեղ նաև իրենք կարողանան իրենց մեջ վճիր կայացնել, արդյոք ավելի նպատակահարմար չի գնալ երկուսով էլ աշխատել, ստանալ աշխատավարձ, աշխատավար տնտեսություն ստեղծել, քան Վանաձորում ունենալ գործազուրկի կարգավիճակ։ Ֆինանսական աջակցություն տրամադրելու հնարավորություն չունեն, ասում է վարչության պետը և հավելում. Մշտական բնակություն հաստատելու ցանկության դեպքում մասնագետները կստանան գյուղապետի, դպրոցի տնօրենի աջակցությունը։ Կաթնախ-Բյուրի գյուղապետ Արթուր Սավթալյանն ասում է, թե ուսուցիչներին աջակցում են երբեմն նրանց փոխարեն վճարելով տան վարձը։ Եթե վարձով տուն են մնում, երբեմն օգնում ենք տան վարձը փակելու համար։ Ձմռանը, եթե վարելիքի ինչ-որ կարիք ունենում են, այդ վարելիքի հարցում ենք աշխատում օգտակար լինել, մնացածն էլ ասենք դպրոցի տնօրենն էլ օգնում, ինչ-որ հնարավոր, եղած պայմաններում ինչ-որ հնարավոր օգտակար լինում։ Մանվել Վարդերեսյանը Վանաձորից է, արդեն 6-րդ տարին է աշխատում է Կաթնախ-Բյուրի միջնակարգ դպրոցում։ Գյուղում վարձով է բնակվում, ճանապարհների անբարեկարգ լինելու պատճառով երբեմն նույնիսկ հանգստյան օրերին չի կարողանում Վանաձոր գնալ։ Ուսուցիչը դժգոհում է աշխատավարձի զգալի մասը ճանապարհածախսին է հատկացնում, պետությունն էլ ոչնչով չի աջակցում։ Պետական ոչ մի աջակցություն չկա։ Պետական ոչ մի աջակցություն։ Ինչու եմ սա շեշտում, որովհետև եթե մարդը 120 կիլոմետր ճանապարհ գնում գալիս է և իր գրպանից է վճարում, բացի դրանից տան վարձ է տալիս, սննդի հարցեր է լուծում, այն էլ տղամարդը, պատկերացրեք նրա վիճակը, ամբողջ աշխատավարձի մեծ մասը, որ 70-80% գնում է այդ ծախսեր, գնալը, գալը, ամեն ինչը մեծ պրոբլեմների հետ է կապված, օրեր են եղել, որ թիփակաբեղմելով ստեղ ես առանց հացի եմ մնացել։ Գյուղացիներն էլ իրենց հերթին թվարկում են գյուղում ապրելու դժվարություններն ու հատկապես շեշտում միջամայնքային ճանապարհի անմխիթար վիճակը, ինչի պատճառով մարդիկ միայն խիստ անհրաժեշտության դեպքում են դուրս գալիս գյուղից, իսկ տաքսիներից օգտվելու դեպքում կրկնակի թանկ են վճարում։ Սա ոն էլ պրոբլեմ։ Աշճան վիճակն է կա, տեսակ, ինձ։ Մարդ մահանաց է, մեր չես կարող ասենի առաջ օգնության։ Ամբողջ գյուղը, ասենք, ճայլությունը, թեկուզ մեծերն էլ, ամբողջ ծներ արաբ ֆրում են, ոչ բան չունեն անելու, ասենք հա անասուննա մի ժամ, երկու ժամ էս բաղմունք անցավ ու վերջ, բան մնացած ճայելությունը։ Ես արդեն ես 23 տարեկան եմ, չեմ հիշում, որ ստեղ ասենք ասֆալտը լինի կամ նորմալ ճանապարհ, ոչ բան չկա։ Բարդի շատ լավ է։ Ձմեռը 66-ով ենք, երթևեկ է մի կերպ։ Կաթնախ-Բյուրի դպրոցի տնօրենը կարծում է, եթե միջամայնքային ճանապարհը բարեկարգ լիներ, իրենք մասնագետի խնդիր չէին ունենա։